Բարեկոս Էլի հայրենակիցներ, ուզում եմ արձագանքել այսօրվա դեպքին տեղի ունեցած ամենայն հայոց կաթողիկոսի եւ նրան ուղեկցող հոգեորականների հետ, երբ նրանք ցանկանում էին այցելել Սարդարապատի հուշամալիր եւ մուտքը արգելվել, խոչընդոտվել էր։ Իրապես չեմ հիշում նման բան, բայց եթե չսպասեցի Վիեննայի օդանավակայանում եմ մի շատ կարեւոր հանդիպումից եմ վերադառնում, բայց ուզում եմ հենց հիմա արձագանքել։ Գիտեք, ամեն բան դինում է, ամեն ինչ որ անախորժություն բան միշտ դինում են նման բաներ, բայց այսպիսի դեպք ես չեմ հիշում։ Այն որ այդ փոխադարձ խնդիրները շատ երկար ժամանակ կա, ես այսօր հիշեցի, որ նկատում եմ իշխանության եւ եկեղեցու միջեւ, այսօր հիշեցի, որ 20 թվականներ իշխանության ռեյտինգը շատ բարձր էր դեռ մինչև պատերազմի 44-օրյա պատերազմը, եւ ինչ որ դեպքեր եղել, որ կաթողիկոսը, վեհապար հայրապետը ինչ որ հայտարարություն արել, որ Ռոբերտ Քոչարյանը կարող է իր աշխավորությամբ դուրս գա կալանքից, եւ այն ժամանակ Ալեն Սիմոնյանը փոխոսնակեր ասել էր, որ կաթողիկոսներ դիմել Ավազանի անունով, կտրիչ անվանելով, նա անունը տալով քաղաքացիական, կաթողիկոսին անվանելով, որ ըստեղության շատ վատ վերաբերմունքի ձև վիրավորանք է, որ այ ժամանակն է, որ նրան փոխարինեն բան, բայց այդ հայտարարության պատճառով էր, որ կաթողիկոսը ասել էր, որ Ռոբերտ Քոչարյանին կարող են ինչ որ գրավով, թե ինչ որ այլ կերպ իր աշխարհորությամբ ազատ արձակել, էական չէ։ Այն ժամանակ իշխանության ռեյտինգը շատ բարձր էր եւ շատ քչեր արձագանքեցին, ես եւ դատապարտեցի հայտարարությամբ, գնացի Մայրաթոր, հանդիպեցի վեհապար հայրապետի հետ, որը որ չհրապարակայնացրեցի բացարձակապես, իմ զորակցությունը հայտնեցի վեհապարին։ Հետո որքանով որ գիտեմ, վեհապարը եւ Ալեն Սիմոնյանը, այսպես ասած, իրենց հարաբերությունները կարգավորեցին։ Ինչ եմ ուզում ասել, այն ժամանակ շատ քչերն էին արձագանքում նման բաներին։ Իշխանության ռեյտինգը բարձր էր, մարդիկ խուսափում էին որևէ կերպ քննադատել, բայց այն ժամանակ էլ եմ դիրքորոշում արտահայտել, երբ որ այդ բարձր ռեյտինգի վախը կար, հա։ Եվ հիմա էլ եմ ուզում ասել, որ իրապես դատապարտելի այն ինչ որ տեղի ունեցել վեհապար հայրապետի եւ նրա ուղեկցող անձանց հետ։ Նաեւ ուզում եմ արձագանքել Պետրոս Ղազարյանի գրառմանը, նա նշել էր մի քանի տարբերակ, որ տարբերակ 1, վեհապարը կարող էր իր պրոտոկոլը վեհապարի կապվել վարչապետի պրոտոկոլի հետ եւ ճշտել, եթե ուզում է նրա հետ գնալ, ժամը ճշտել եւ գնալ նրա հետ։ Երկրորդ տարբերակը ասում է, եթե չի ուզում երեսը տեսնի իշխանությունների վեհապարը, կարող է ճշտել ժամը էլի պրոտոկոլի հետ եւ այդ ժամին չգնար Սարդարապատի հուշամալիր, այսինքն տարբերակներ է ասում, բայց այսպես է ստացվել։ Ես մի այլ տարբերակ էլ ունեմ, պատկերացնենք առաջի եւ երկրորդ տարբերակներով չի ճշտել պրոտոկոլով, առակարգ չի զանգվել բան, եւ մի տարբերակ էլ կա, իշխանությունները տեղում վարչապետը առակարգը, հա, իմանում է, որ վեհապար հարապետն է եկել, ինչ հստեյության երևի չեն իմացել, նախատեսված չի եղել, որովհետև առավոտյան պետք է լինի վարչապետի այցը, քանի որ Սարդարապատում Բագրատ Սրբազանի շարժման եւ ժողովուրդ այնտեղ հավաքված կար, հա, առավոտյան չի եղել այցը։ Մենք պատկերացնենք, լավ, առակարգին չեն զանգել, առանց զանգելու հայտնվել այնտեղ, եւ ես առաջարկում եմ իմ տարբերակը, որ իմանում են, որ վեհապար հարապետն եկել է եւ հանձնարում են, որ որևէ խոչընդոտ չստեղծել։ Բարդ բան չկար, այսինքն այդ տարբերակները, որ մի տարբերակում եթե ուզում է իրանց հետ գնա, թող զանգի ասի հետները գնա, եթե ուզում է երեսները չտեսնի, թող զանգեն, ժամը ճշտեն եւ այդ ժամին չգնան, ոչ կա երրորդ տարբերակը, որ հանկարծ եթե հայտնվել է այդտեղ վեհապար հայրապետի առաջ նման բան չարվեր, չփակվեր։ Վերջին հաշվով սա մեր ազգի, մեր բոլորիս համար է խայտառակ մի դեպք, բայց նաեւ իմացեք, որ Վրաստանում, Ադրբեջանում, ամբողջ աշխարհում այս ամենին հետևում են հայրաքելական սուրբ եկեղեցին, մեծ ցանց է, շատ հարգված ամբողջ աշխարհով մեկ, եւ ես կարծում եմ, սա մեծ հարված է նաեւ մեր ընդհանուր մեր հեղինակությանը։ Վերջին հաշվով հայրաքելական սուրբ եկեղեցու ցանցը ոչ միայն եկեղեցուն է ծառայում, այլ լավ աշխատելու պարագայում նաեւ պետությանն է ծառայում։ Եվ հիմա ես այս խայտառակությանը չգիտեմ ինչ անուն դնեմ, սա ուղղակի դատապարտելի բան է, ես չգիտեմ սրան ինչ պատասխան է տրվելու,
իշխանությունների կողմից, որևէ արձագանք դեռևս չեմ տեսնում պաշտոնական, բայց միանշանակ է, որ այն թույլատրելի է եւ լավ կլինի, որ վեապար հայրապետից ներողություն խնդրեն, բացատրություն տան, թե ինչպես է եղել, որ ճանապարհը փակվել է։ Չգիտեմ, հազար ու մի պատճառ կարող են ասել, որ կոմունիկացիա չի եղել, չգիտեմ, ինչ չի եղել, ինչ որ պատճառներ կարող են ասել։ Կամ նաև կարող են ասել, հա, իմացել ենք գալիս ավիապար հարաբերը, փակել ենք ճանապարհը, չգիտեմ, գտնում ենք, որ ճիշտ են գարել, դա էլ է պատասխան, դա էլ է պատասխան, ամեն դեպքում։ Բայց վստահեցնում եմ ձեզ, այս հարվածները, այս կռիվը եկեղեցի իշխանություն թուլացնում է, նվազեցնում է մեր ընդհանուր, մեր պետական ազգային դիմակայնությունը։ Այն շատ վատ բան է եւ այն օր առաջ պետք է դադարեցնել։ Օր առաջ։ Լավ, չգիտեմ էլ ինչ ասեմ, որովհետեւ իրապես այդ կադրերը, որ տեսա, խոսքեր չեմ գտնում։ Լավ մնացեք, Աստված բոլորից պահապան, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Իրապես դժվար բարդ օրեր ենք ապրում։